Երկրի հարցն է, եթերում մենք այսօր հյուրընկալել ենք ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախկին անդամ Անտի-Նիկոլ շարժման անդամ Նաիրա Կարապետյանին, շնորհակալ եմ, որ ընդունել եք մեր հրավերը։ Տիկին Կարապետյան, զրույցը սկսենք այսօր առավոտվանից Հայաստանի քաղաքական շրջանակները փոթորկած իրադարձությունից։ Պարզվեց, որ այսօր վաղ առավոտյան ադրբեջանական զինուժը սահմանների ճշգրտման, այսպես ասած, հիմնավորման փորձել է որոշակի աշխատանքներ իրականացնել Սյունիքի սահմանային հատվածներից մեկում, սակայն հայկական ստորաբաժանումների եւ բարձրացված ընդհանրապես աղմուկից հետո դադարեցրել են այդ աշխատանքները։ Չգիտեմ, այս հակասական տեղեկատվությունից, որ ողջ օրը տարածվում էր լրատվամիջոցներ, պաշտոնական հերքումներ, հետո մասնակի հաստատումներ, հետո Հայաստանի արտգործնախարարի զրույց Ռուսաստանի արտգործնախարարի հետ, ինչ դուրս բերեցիք, որ ինչն էր ճշմարտությունը։ Տեսեք, ստեղծված իրավիճակի տրամաբանական շարունակություն էր այսօրվա միջադեպը եւ չնայած պաշտոնական հերքումների, նաև համադրելով Սյունիքի տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչների տեղեկատվության, որ ահագին առաջ են եկել ադրբեջանական զինվորականները, այնուամենայնիվ փաստը մնում է փաստ, որ ադրբեջանցի զինծառայողներ եղել են Հայաստանի տարածքում եւ նրանց հետ վարվել են որոշակի բանակցություններ։ Այս ամենից կարելի է եզրակացնել միայն մեկ բան, այսպես կոչված սահմանների դեմարկացիան, որը այսօր տեղի է ունենում, որևէ կապ չունի նոյեմբերի 9-ին ստորագրած փաստաթղթի հետ, որի հետ ծանոթ է հանրությունը։ Սա տեղավորվում է այդ բանավոր պայմանավորվածություններ կոչվածի հետ, որի մասին մենք որևէ բան չգիտենք, եւ ես կարծում եմ, որ այսօրվա միջադեպի ամենատխուր փաստը այն է, որ սա վերջինը չէ։ Ադրբեջանցիները փորձելու են փոկել առավելագույնը մեզանից, քանի դեռ երկրի ղեկին է մարդ, ով ստորագրել է կապիտուլյացիա, առանց ազնվորելու, մարդ, ով ընդունել է պարտությունը, չի կարող ներկայացնել իր շահերը եւ իր պայմանները։ Դառնալով մեր զրույցի հիմնական թեմային, որ վերաբերելու է Ռուսաստանի արտգործնախարարի այցի ամփոփմանը Հայաստան եւ Ադրբեջան։ Տեսեք, ես տեսա, որ վերլուծաբանները կապ են տեսնում երեք Բաքվում Լավրովի եւ Ադրբեջանի արտգործնախարարի արած հայտարարությունների եւ նաեւ իդեպ Ադրբեջանի նախագահի եւ այսօր տեղի ունեցածի միջեւ կապը ասում են այս է, որ Ադրբեջանը փորձում է ցույց տալ, որ հայերն են իրականում համաձայնագրի ոգին, այսպես ասենք, որտեղ պարզ է, որ ամրագրված ոչինչ չկա, ոգին խախտում եւ Ադրբեջանը իր սադրիչ գործողություններով Սյունիքում ցույց են տալիս, թե հայերը ցույց չեն կատարում իրենց պարտավորությունները, ռևանշիստական տրամադրվածություն են, ինչի մասին ուղիղ հայտարարեց Իլհամ Ալիևը եւ հիմք են ստեղծում, որ անեն այն, ինչ որ արեցին Սյունիքում։ Տեսնում եք այդ կապը, թե ոչ։ Ես ավելի շատ կապը կտեսնեի այսօրվա խորհրդի հետ, չէ՞ որ այսօր մայիսի 12-ն է, ուղիղ 27 տարի առաջ, այսօր ստորագրվեց երևի թե միակ փաստաթուղթը, որը 3 կողմերի կողմից է ստորագրվել, Արցախի պաշտոնական ստորագրությունը կադրված, այսօր անպայման Ադրբեջանը դա պետք է օգտագործել։ Իսկ վերադառնալով ձեր նշած խնդրին, այստեղ խնդիրը շատ ավելի խորն է։ Ադրբեջանը վարում է հետևողական քաղաքականություն մեզ իբրև ագրեսոր երկիր եւ իբրև միջազգային իրավունքի խախտումներ, մի շարք խախտումներ մեր վզին փաթաթելով, շատ կոպիտ արտահայտվելով, նա փորձում է իր վրայից մաքրել պատերազմի մեղքը։ Միայն այդ ականապատ տարածքների քարտեզների խնդիրը, որ արհեստականորեն բերեհավասարեցվել է մեր ռազմագերիների խնդրին, խոսում է այն մասին, որ Ադրբեջանի դիվանագիտությունը շատ հետևողականորեն այսօր աշխատում է։ Եվ Լավրովի այցի ժամանակ շատ գրեթե կարմիր թելով անցնում էր այդ երկու խնդիրները։ Եկեք մեր հեռուստադիտողների համար ավելի շատ հիշեցնեմ, թե ինչ ասաց Լավրովը Ադրբեջանի իր պաշտոնակցի հետ ասուլիսի ժամանակ, նա ասաց, որ Ռուսաստանը ակնկալում է այդ քարտեզների հանձնումը եւ նաեւ հիշատակեց, որ մի քանի օր առաջ Երևանում քննարկել ենք եւ ինձ թվում է, որ Հայաստանի ղեկավարության մոտ կա այդ խնդիրը լուծելու անհրաժեշտության գիտակցումը, առաջին քայլերը այդ ուղղությամբ արդեն իսկ արվել են եւ այդ մասին ես Լավրովի ինքը արդեն տեղեկացրել է Ադրբեջանի ղեկավարներին եւ ենթադրում եմ, որ գործընթաց էապես կարագանա եւ դա թույլ կտա ամբողջությամբ լուծել խնդիրը։ Ինչպես ստացվեց այսպես ձեր կարծիքով, որ մի հարց, որը չկար նոյեմբերի 9-ի համաձայնության մեջ, եկավ հավասարեցվեց եւ դիտվում է ընդհանուր համատեքստում մի հարցի հետ, ինչպես գերիների, ռազմագերիների վերադարձն է եւ այն
համարյա նույնիսկ առաջնահերթություն դիտվում։ Տեսեք, Ադրբեջանը խիստ կանխատեսելի է եւ մեծ ցավ եմ ապրում ես այն փաստից, որ այդ Ադրբեջանի կանխատեսելիությունը այսօր որևէ կերպ հաշվի չի առնվել մեր դիվանագիտական աշխատանքի կողմից։ Ադրբեջանը միշտ փորձում է իր կողմից կատարած հանցագործությունները վերագրել հակառակորդ կողմին։ Մենք այդ փորձը ունեցել ենք, հիմա փոքր օրինակ բերեմ, դուք պրոյեկտ եք ավելի մեծ քաղաքականության վրա, հա, նույն ապրիլյան պատերազմի ժամանակ, քանի որ գիտեր ինչու մենք նրան մեղադրելու, նույնատիպ հորինված փաստերով եկել եվրոպական պարլամենտարիների մոտ ներկայացնում էր նույնը հայելային պատկերով մեր վրա։ Նա հիմա չի փոխվել, նա գտել է մի խնդիր եւ Հայաստանի լուր համաձայնությամբ, այստեղ դա է կարևորը, որ փաստորեն Լավրովի հայտարարությունից է, որ մենք տեղեկանում ենք, որ այդ քարտեզները իրոք գոյություն ունեն եւ որ հայկական կողմը չի փոխանցում, եթե հիմա պատրաստակամություն է հայտնել եւ պատրաստակամություն է հայտնել Եվ էլի առանց գերիների առանց որևէ նախապայմանի։ Գերիների վերադարձը դա մի առաջնահերթություն պետք է լիներ նախապայման ցանկացած խոսակցություն սկսելուց առաջ լուծելու այս հարցը։ Իսկ մենք ինչ արեցին մեր իշխանությունները։ Առաջին իսկ ինքնաթիռով Հայաստանից ուղարկեցին երկու ադրբեջանցի հանցագործների, ովքեր անչափահաս երեխա էին սպանել եւ կուրացրել էին հայ կնոջը։ Խոսքս Աբբաս Գյուլիևի եւ Ասկերովի մասին է։ Առաջին իսկ ինքնաթիռով, եթե նրանք պետք է վերադառնային, չնայած նրանք դատապարտված էին ՑՄ ազատազրկման, եթե նրանք պետք է վերադառնան, նրանք ամենավերջինը պետք է վերադառնան։ Դե բարձում հիմա էլի մի հաղթաթուղթ ունենք, որ հանձին այդ քարտեզների, որքան էլ դրանց գոյությունը հերքում են, բայց ես առաջարկում եմ նաև անդրադառնալ Լավրովի, փորձենք բացել ճակերտները մեկ այլ հայտարարությամբ, ինքն ասաց, որ Արցախի Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում սահմանների հետ կապված հարցերը լուծելի են Ալիևի հետ հանդիպման ընթացքում, կան սահմանազատման հարցեր, ամեն ինչ այնքան էլ հեշտ չէ, սակայն լուծելի է մեր համոզմամբ։ Ձեզ համար որոշակի ենթադրության կամ եզրակացության տեղիք տալիս է, թե ինչ նկատի ունի նա ասելով Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանում սահմաններ, Արցախի ներկայիս շփման գիծը, թե իր անունով կնքված պլանի կիրառումը Հայաստանի այլ շրջանների վրա։ Ես կարծում եմ, որ մենք Լավրովի դերը ամենայն հարգանքով Ռուսաստանի Դաշնության կատարած միսիայի եւ փաստացի ռուս խաղաղապահների օգնությամբ է, որ այսօր մեր հայրենակիցների քիչ թե շատ անդորն է պահպանվում, մենք շատ գերագնահատում ենք Լավրովի դերը։ Ի վերջո միջնորդ պետության դերը ի՞նչն է՝ բերել միջինի։ Երբ երկու կողմերը թելադրում են իրենց պայմանները, միջնորդը պետք է կարողանա գտնել դրան ոսկե միջինը։ Եթե հայկական կողմը լռում է, իսկ ադրբեջանական կողմը գլխապտույտ ապրելով իր հաջողություններից թելադրում է ել ավելի անիրատեսական պայմաններ, բնականաբար միջնորդ պետությունը, այս դեպքում Ռուսաստանը, նաև ես ուզում եմ այստեղ գումարեմ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահներին իրենց վերջին հայտարարություններով։ Նրանց խնդիրը պետք է լինի չկորցնելով կապը Ադրբեջանի հետ, պահել նրան բանակցային դաշտում։ Սակայն այդ սահմանների ճշտումը պետք է առաջին հերթին Հայաստանի կողմից պահանջ ներկայացվի։ Դա կլինի ԼՂԻՄ-ի նախկին սահմանները, որի շրջանակներում ինքնորոշվել է Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, դա կլինի ներկա շփման գիծը, թե դա կլինի մինչ սեպտեմբերի 27-ը, դա պետք է արտացոլված լինի երկրի կողմից պաշտոնական ռազմավարությունում եւ պաշտոնական գիծ լինի։ Հայաստանի դիվանագիտական միտքը այսօր լռում է եւ Հայաստանի լուր համաձայնությամբ Ադրբեջանը առաջ է քաշում անիրատեսական իր երազանքներից ծնված հերթական պայմանը։ Դուք կապ տեսնում եք այնուամենայնիվ Ալիևի այն հայտարարությունների միջև, երբ որ նա խոսում էր հայկական ռևանշիստական տրամադրությունների մասին, անգամ նույնիսկ ասես դա միակ բանն է, որ միավորում է Հայաստանի ընդդիմությանը եւ իշխանությանը ադրբեջանատյացությունը, հա։ Նրա այս այդ ռևանշի մասին հայտարարություն եւ Լավրովի այդ խոստումը, որ կանենք ամեն ինչ, որպեսզի ինչպես դուք ընդգծեցիք, ամեն ինչ բխի նրանից, որ ռազմական ասպեկտները փակվեն։ Կապ թե ոչ։ Կրկին Ադրբեջանը մեզ մեղադրում է մի բանում, ինչը հայելային պատկերով կա իրենց հասարակությունում։ Այս 30 տարի շարունակ Ադրբեջանը իր հասարակությունը ընդդիմություն կոչվածնել իր հետ միասին պահպանվել է հայատացության հիման վրա։ Հիմա Ադրբեջանը շատ քաչ հասկանում է, որ ուժի կիրառման արդյունքում ստացված հաղթանակը չի կարող ընդունվել միջազգային հանրության կողմից։
Չի կարող, ուղղակի չի կարող, որտեվ խախտվել է Հելսինկյան եզրափակիչ պակտի 3 հիմնական սկզբունքներից մեկը։ Կարգավիճակի հետ կապված Դրա համար նա շտապում է։ Ադրբեջանը շտապում է, Ադրբեջանը թելադրում է պայմաններ եւ Լավրովի կարծում եմ ավելի ադրբեջանամետ հայտարարությունները, ինչպես ընկալվում է հայ հասարակության կողմից, գալիս է կրկնում եմ նրանից, որ մենք չունենք առաջադրած որևէ պայմաններ։ Դուք լսել եք պաշտոնապես, որ մենք ինչ որ պահանջներ ենք ներկայացնում։ Ես չեմ լսել մինչ օրս։ Մենք լուր համաձայնվում ենք ցանկացած այն պնդումների հետ, անգամ պատասխան չենք տալիս այն շատ ժամանակ զառանցանքներին, որոնք հնչեցնում է Ադրբեջանի նախագահը։ Օրինակ մի բան ուզում եմ մեջ բերել։ Տեսեք, ես որի՞րդ անգամ Ադրբեջանի նախագահը խոսում է Զանգեզուրի միջանցքի մասին, հա։ Մի պատասխան մեջ բերեմ, ասենք հենց նույն Սյունիքի մարզպետարանում, երբ որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ եթե Ադրբեջանը խոսում է Զանգեզուրի միջանցքի մասին, ուրեմն այդ նույն տրամաբանությամբ Հայաստանը կարող է խոսել Նախիջևանի միջանցքի մասին, հյուսիս-ադրբեջանական միջանցքի մասին, որովհետև ասում է Հայաստանը ըստ այդ փաստաթղթերի կարող է ստանալ նույնպիսի միջանցք, ինչպիսին Հայաստանը կստանա Ադրբեջանի տարածքով, այդ թվում Նախիջևանի տարածքով եւ բուն Ադրբեջանի տարածքով։ Համարժեք պատասխան է թե ոչ։ Տեսեք, էլի խնդիրը գալիս է ամենասկզբից, քանի դեռ չկա լուծված Արցախի կարգավիճակի հարցը, մենք վերադառնում ենք կոմունիկացիաների բացմանը, որի մասին եւ խոսում էր նաեւ Լավրովը։ Որևէ ձևով չի խոչընդոտվելու նույն կոմունիկացիաների բացումը Արցախի կարգավիճակի պաշտոնական ամրագրումից հետո նաեւ։ Կոմունիկացիաների բացելը իրականում վատ բան չէ, սակայն դա ժամանակավրեպ է։ Մենք ներկայումս չունենք անվտանգության որևէ հստակ երաշխիք եւ խոսել ինչ որ միջանցքների մասին բնականաբար համարժեք չէ։ Բնականաբար, որովհետեւ այդ Զանգեզուրի միջանցքով մենք կորցնում ենք կապը Իրանի հետ։ Ուշադրություն դարձրեցիք, որ Լավրովի այցին ընթառաջ իր ASTV հեռուստաընկերությանը տված հարցազրույցում Իլհամ Ալիևը անգամ ասաց, որ ռուսական երկաթուղիները, ասած մենք ընդհանրապես ռուսների հետ ենք այդ մասին բանակցում, որովհետև ռուսական երկաթուղիները Հայաստանի երկաթուղիների սեփականատերներ են, այդ պատճառով էլ Բաքուն այդ հարցը իրենց հետ է քննարկում։ Հետաքրքիրն այն է, որ այս ընթացքում որևէ մեկը իրենց չի հիշեցրեց Հայաստանը, ինչպես եւ դուք ասում եք, որ իրանք ընդհանրապես կարծեմ վարձակալության դեր չէ հանձնվել եւ նույնպես չի որ իրանք սեփականատերեր են եւ այստեղ որևէ դերակատարություն ընդհանրապես չունեն։ Լավ, եկեք այնուամենայնիվ խոսենք գլխավոր հարցի մասին, հա։ Հիմա Լավրովի այցի ընթացքում էլի նույն ժամանակ էլ եւ դրանից առաջ էլ Ադրբեջանը էլի պնդում է, որ Ղարաբաղյան հիմնահարցը լուծված է, այն արդեն պատմություն է, ռազմական առումով կարող ենք արդեն կարգավորված համարել, սակայն քաղաքական, տնտեսական եւ տրանսպորտային եւ փոխգործակցության այլ դեռ շատ անելիքներ կան։ Ոնց է, ինչպես է համադրվում այս հայտարարությունները, ինչպես դուք քիչ առաջ վկայակոչեցիք ԵԱԿ Մինսկի խմբի այլ միջազգային հայտարարությունների հետ, որտեղ կոչ է արվում վերադարձնել Մինսկի խմբի ձևաչափ, փակելը կարգավիճակի մասին զրույցը ավարտելը։ Հասկացա, նույն ԵԱԿ Մինսկի խմբի նախավերջին հայտարարության մեջ խոսքս ապրիլի 13-ի մասին է կար հղում հայտնի սկզբունքների հիման վրա, ճիշտ է չէր նշված սկզբունքները, բայց մենք շատ լավ գիտենք, որ դա ուժի կիրառման եւ ուժի կիրառման սպառնալիքի բացառման սկզբունքն է, տարածքային ամբողջականության սկզբունքն է եւ ազգերի ինքնորոշման սկզբունքն է։ Ապրիլի 13-ից մինչև վերջերս արված այս վերջին հայտարարությունը օրեր առաջ արված, Ադրբեջանի կողմից կատարվել է ահռելի մեծ աշխատանք եւ վերջին հայտարարության մեջ չկար նման հղում։ Ես հենց սա էի ահազանգում, որ մեր դիվանագիտությունը փոխանակ թելադրի մեր պայմանները, փոխանակ աշխարհին ներկայացնի, որ եթե Ադրբեջանը կարողանում է մարսել ուժի կիրառման միջոցով ստացված հաղթանակի արդյունքը, սա պայթելու է ցանկացած սառեցված կոնֆլիկտում աշխարհում, ցանկացած տեղ, որտեղ կա կոնֆլիկտ։ Եթե մի բան կարելի է Ադրբեջանին, կարելի է նաև Ուկրաինային, կարելի է նաև Սերբիային, Կոսովոյին եւ այլն։ Այս գիծը պետք է լինի հիմնական գիծը, որպեսզի Ադրբեջանը հասկանա, որ ոչ կոնֆլիկտը փակված չէ եւ կոնֆլիկտը լուծվելու է բանակցությունների սեղանի շուրջ։
Սրա համար կա մեկ շատ կարևոր խնդիր։ Պարտություն ստորագրող մարդը չի կարող, կրկնում եմ, լինել պայմաններ առաջադրող։ Մենք պետք է որպես երկիր վերականգնենք մեր հեղինակությունը։ Դուք նշեցիք, որ նույն երկաթգծի հետ կապված մեր անունը չի տրվում, ասվում է, որ ռուսների հետ ենք բանակցում։ Նույն կերպ Սերգեյ Լավրովը ասում է, որ հայկական կողմը պատրաստակամություն է հայտնել հանձնելու քարտեզներ։ Ինչի է ասում Լավրովը այդ մասին, որտեվ մենք որպես միավոր իրոք կորցրել ենք մեր հեղինակությունը։ Այսօր մենք ունենք գերխնդիր վերականգնելու միջազգային ասպարեզում այն բարի համբավը, որը մենք ստեղծել ենք տարիների ընթացքում։ Եվ կարծում եք արդյոք եւ այդ պայմանում էլի ստիպված եմ մեջ բերել Ալիևին։ Տեսեք, ինքն ասում է՝ «Մինի արդյունացրեք մեզ, կարիք չկա խոսելու որևէ կարգավիճակի կամ հակամարտության մասին, որ լարվածություն չմտնեք մեր հարաբերությունների միջև։ Եթե նման բան անեք, պատասխան կստանանք»։ Ասում է Ադրբեջանի տարածքում Լեռնային Ղարաբաղի Լեռնային Ղարաբաղ տարածքային միավոր չկա, հակամարտությունը լուծված չի։ Կարծում եք արդյոք, որ հնարավոր է իրեն այս անզիջում դիրքերից նահանջեցնել։ Նա պետք է այդպես խոսա, իհարկե հնարավոր է, որովհետև այս տարիների ընթացքում բանակցային մեր գիծը վարվել է հենց այդպես եւ մենք ունեցել ենք հաջողություն նույն ապրիլյան պատերազմից հետո, երբ Ալիևը ասում էր, որ փակ դռների հետևում ինձ ստիպում են ճանաչել Ղարաբաղը։ Բնականաբար այդ ժամանակ է նա չի ուզեցել, բայց նահանջը եղել է։ Այս պահին եւս դա հնարավոր է, որտեղ Ալիևը որքան էլ գլխապտույտ ունենա իր այս հաղթանակից, նա շատ քաջ գիտակցում է, որ սա վերջը չէ։ Նա խնդիր ունի իր հասարակության առջև, նա խնդիր ունի բացատրելու, ինչու այսօր խաղաղապահ զորքերը տեղակայված են իր ասելով, իրենց պետության մի մասը պաշտպանում են մյուս մասից, չէ, իրենց տրամաբանությամբ այդպես է ստացվում։ Դուք խոսեցիք այն մասին, որ եթե ինքը կարողանա մարսել, տեսեք, վերջերս Ֆրանսիան ու Կանադան հայտարարություններ արեցին եւ հիշում եք ինչպես ինքը արձագանքեց գոնե Կանադայի մասով, Ֆրանսիային էլ է իհարկե պատասխանել, բայց ասում է մեր ներքին գործերին վերաբերող հայտարարությամբ է Կանադայի արտգործնախարարությունը հանդես գալիս։ Ինչ իրավունքով, ով է նման իրավունք տվել, ում տեղն է իրեն դրել Կանադան։ Միգուցե այդ երկիրը գերտերություն է, մենք տեղյակ չենք, միգուցե երկրորդ Լյուքսեմբուրգն է, ստեղծվել է երկրորդ գերտերությունը, մեզ չեն տեղեկացրել, թող նստեն ու զբաղվեն սեփական գործերով, մեջբերում է ավարտը։ Նա անցել է բոլոր սահմանները։ Կրկնում եմ, սա այդ էյֆորիան է, որի մեջ հիմա գտնվում է Ալիևը, եւ սա գալիս է նրանից, որ որևէ հանցագործության համար նրանք պատասխան չեն տվել։ Ադրբեջանը եւ Թուրքիան պետք է իրենց ռազմական հանցագործությունների համար միջազգային տրիբունալի առջև պատասխան տան։ Այդ ժամանակ կփոխվի բառապաշարն է, պահվածքն է։ Իդեպ, քանի որ խոսում էին կարգավիճակի մասին, ուզում եմ հիշեցնել, որ պատերազմից հետո իր հրապարակած ճանապարհային քարտեզում, որի 6-ամսյա ժամկետը հիմա հունիսի 1-ին ավարտում է, հենց առաջին կետը Նիկոլ Փաշինյանի հետևյալն էր՝ Ղարաբաղի հարցի բանակցային գործընթացի վերականգնում ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափով Արցախի կարգավիճակի եւ իրենց բնակության վայրեր արցախցիների վերադարձի հարցի առաջնահերթության ընդգծմամբ։ Ձեր կարծիքով այս ամիսների ընթացքում թե արդեն ակնհայտ է պատասխանը, որքանով ինքը հաջողեց իրականացնել իր ճանապարհային քարտեզի այս կետը։ Տեսեք, կարգավիճակի մասին խոսող մարդը պետք է չստորագրեր այն, ինչ ինքը ստորագրեց։ Ինքը ստորագրեց մի փաստաթուղթ, որտեղ անգամ մեկ ստորակետ չկար կարգավիճակի վերաբերյալ։ Բնական է, որ այն թղթից հետո, որը մենք ունեցանք, Հայաստանը ինքն իր ձեռքով շատ դժվարացրեց կարգավիճակի մասին ցանկացած խոսակցություն։ Մի փոքր-ինչ բացատրեմ ինչի նկատի ունեմ, քանի որ կետերից մեկը մի քանիսը այն էին, որ Հայաստանը Ադրբեջանին է վերադարձնում Քարվաճառի շրջանը, Հայաստանը Ադրբեջանին է վերադարձնում Աղդամը եւ այլն։ Այսինքն ստացվում է, որ այսքան տարիների ընթացքում Ադրբեջանի վարած քաղաքականությունը, որ կոնֆլիկտը Հայաստանի ու Ադրբեջանի միջև է տարածքի շուրջ, Նիկոլ այդ իր ստորագրությունով հաստատեց, եթե դու վերադարձնում ես, ուրեմն քո տիրապետության տակ է, որևէ իրավասություն նա չուներ ստորագրելու այդ փաստաթուղթը, առավել եւս դրանից հետո կարգավիճակի մասին խոսելը ներողություն լուրջ չէ։ Իսկ մյուս կետը ապահովել արցախցիների վերադարձը իրենց հայրենի օջախներ, ամբողջությամբ վերականգնել Արցախի բնականոն կյանքը, Լեռնային Ղարաբաղի իշխանությունների վերահսկողության տակ գտնվող տարածքների վնասված տների, բնակարանների եւ ենթակառուցվածքների վերականգնումից վերջին մասով ինչ որ բաներ արվում են։
Արվում են, բայց այստեղ դեռ 6 ամիս առաջ ես տեսնում էի ստորջրյա քարեր, հա, չերևացող այդ վատ կետերը, որոնք երևի թե արդարանում են, դա Աստված ես սխալվեմ, ես հետևում եմ ադրբեջանական կողմի թվիտերյան գրառումներին, ովքեր պնդում են, հաստատում են, անգամ ընտանեկան լուսանկարներ են տարածում, թե ինչպես են իրենք պատրաստվում վերադառնալ ներկայիս Արցախի Հանրապետությունից մնացած այդ բեկորների տարածք, խոսքը Ստեփանակերտի մասին է, Մարտակերտի մասին է, Մարտունու շրջանի մասին է։ Այսինքն, երբ Նիկոլ Փաշինյանը խոսում էր, որ արցախցիների վերադարձը պետք է կազմակերպի, ես այստեղ նաև տեսնում էի զուգահեռ ադրբեջանցիների վերադարձի կազմակերպումը, ինչը հավատացեք, ելի եմ կրկնում, առանց կարգավիճակի հստակեցման շատ եւ շատ վտանգավոր է լինելու։ Տեսանյութերի մասին խոսեցիք, Արցախի արտգործնախարարը վերջերս հրապարակեց տեղեկությունը, որ հատկապես Հադրութի շրջանում բարբարոսաբար ոչնչացնում են ամեն ինչ, մինչդեռ հնարավոր էր, որ հադրութցիներն էլ չէ վերակարողանան եւ անգամ գերեզմանակարերը օգտագործում են ճանապարհների համար, որովհետեւ թանկարժեք են։ Դա սարսափելի մի բան է։ Իդեպ անցանք Արցախ, հա, այսօր հայտնի դարձավ, որ Ադրբեջանի նախագահ ասում է, որ Շուշի քաղաքում նոր մզկիթ է կառուցվելու, այն կունենա 8 թվի տեսք, քանի որ հենց այդ օրն է Շուշի քաղաքը անցել Ադրբեջանի վերահսկողության տակ եւ մզկիթի երկու մինարետներն էլ պետք է արտացոլեն 11 թիվը, քանի որ 11-րդ ամսվա ընթացքում ըստ նրա Շուշան եւ Ղարաբաղը լիովին ազատագրվել են օկուպացիայից։ Խոսենք նրա մասին, թե ինչ է անում Ադրբեջանը Շուշիում եւ մեր աջակցեցոց եկեղեցու հետ կապված եւ ահա այս փոփոխությունները։ Արագ փորձում է փոխել քաղաքի տեսքը։ Նաև առաջին հերթին նա ենթարկում է մեզ հոգեբանական մեծ տերորի, որովհետև նա շատ լավ պատկերացնում է Շուշին ինչ նշանակություն ունի մեզ համար, ես նկատի ունեմ հայության գոնե մեծամասնությանը, ովքեր մեծ ցավ են ապրում տեսնելով նույն Ղազանչեցոց եկեղեցու այդ տեսքի այլանդակումը, որը ներկայումս տեղի է ունենում։ Մենք բոլորս ցավ ենք ապրում, երբ տեսնում ենք սովորական բազմաբնակարանային շենքի քանդելը, ուր մնաց ցավ չապրենք, երբ տեսնենք այնտեղ այդ իր նկարագրած մզկիթը, որը պատրաստում է կառուցել կամ վերափոխված հյուրանոցները, որոնք մերն են եղել, հիմա ադրբեջանական ցուցանակներ են վրան։ Շուշիի հետ կապված Ադրբեջանը լուծում է մի քանի խնդիր։ Ադրբեջանը շատ լավ հասկանում է, որ ինչ որ մի պահի սկսած վերականգնվելու են քաղաքական բանակցությունները եւ քաղաքական բանակցությունների արդյունքում շատ մեծ է հավանականությունը Շուշին Հադրութը գոնե լղիմ նախկին տարածքը հետ բերելու հնարավորությունը շատ մեծ է, կրկնում եմ, եթե լինի սկզբունքային, ուժեղ եւ հայամետ իշխանություն, ով կներկայացնի հայկական շահերը։ Ադրբեջանը նաև շատ լավ հասկանում է, որ նա պետք է ապահովի հուզական ֆոն իր ժողովրդի համար այդ բանակցությունների ընթացքում ունենալու այլընտրանք։ Երբ նա կարողանա ներկայացնել Շուշին նույնպիսի հուզականության նշանակությամբ, ինչ մեզ համար է, այդտեղ բանակցությունները խիստ դժվարանալու են, հավատացեք։ Նրա այս շտապելը կախված է նրա հետ, որ այո, մենք դեռ ունենք հնարավորություն, դեռ ամեն ինչ կորսված չէ, եւ Շուշիի հետ կապված ես իրոք լիահույս եմ։ Գուցե ես անուղղելի լավատես եմ, գուցե, բայց երբ նայում ես քաղաքական քարտերը եւ պատկերացնում ես այդ ուղին, դժվար, երկարատև, հեշտ չի լինելու, բայց իրական է եւ ռեալ է։ Մենք կարող ենք ունենալ Շուշի, կարող ենք ունենալ Հադրութ, կարող ենք ունենալ վերականգնված լղիմ տարածք։ Շտապում է Ալիևը։ Շատ լավ։ Էլի վերադառնալով Ռուսաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների համատեղ ասուլիսին, հիշում եք ասուլիսի վերջում մի այսպիսի հարցադրում էլ հնչեց, որ վերաբերում էր հուշարձաններին, կոնկրետ Նժդեհի հուշարձանին եւ Բայրամովը արագ առիթ օգտագործեց հիշեցնելու համար Երևանում Մահատմա Գանդիի արձանի հետ կատարվածը, Հոլոկոստի հուշակոթողի հետ կապված հարցը, չգիտեմ, գոնե Նժդեհի այս թեման հրահրելը, հա, գրակի վրա յուղ լցնելը, մի քիչ չի հուշում հասցեատերերին, թե մասնավորապես Արցախի Մարտունի Նժդեհի հուշարձանի հետևում ում ձեռագիրն է, այսպես ասենք, հա։ Ընդհանրապես Ադրբեջանի քաղաքականության տրամաբանության մեջ է տեղավորվում այս ամենը։ Իրենք մեղադրում են մեզ մի բանում, ինչը անում են իրենք
եւ հավատացեք, այս Նժդեի արձանին հետևելու է Մոնթեի արձանը, նրանք հետևողականորեն փորձելու են ջնջել մեր մեջից այն ամենը, ինչ մեզ միավորում է եւ ինչ ոչ թե տարիների, այլ դարերի ընթացքում պահել է կուռ։ Ադրբեջանցիները դա շատ լավ հասկանում են։ Ես այստեղ նաև կհիշեի, որ Ադրբեջանի մի շարք արվեստագետներ նաև նամակով դիմել էին ՅՈՒՆԵՍԿՕ եւ խնդրել էին ՅՈՒՆԵՍԿՕ-ին ուղարկել պատվիրակություն, որպեսզի Երևանում տեսնեին, թե ինչպիսի վիճակում են գտնվում ադրբեջանական պատմական հուշարձանները։ Հասկանում եք, նրանք իրենց հորինած պատմությունը հանրայնացնում են, իսկ մենք մեր ունեցած ռեալ իրականը չենք կարողանում պահպանենք։ Մենք պետք է հավասարազոր քայլեր անենք եւ մենք պետք է քայլ առաջ լինենք իրենցից։ Հավասարազոր քայլերի մասին էլի Արցախի միայն արտգործնախարարի մակարդակով հնչեցվեց այդ շարանը, երբ որ նա ասում էր, որ իրենք մեթոդաբար ոչնչացնում են Արցախում հայրենական մեծ պատերազմի հերոսների հուշարձանները։ Երկու մարշալ Բաղրամյանն ու Բաբաջանյանը բոլոր հուշարձանները ոչնչացվել են։ Իր հայրենի գյուղում ոչնչացվել է ծովակալ Իվան Իսակովի հուշարձանը, ավերվել է մարշալ Խամփերյանցի հուշարձանը, նրա ծննդավայր Շուշիում, ավերվել է Իվան Թևոսյանի հուշարձանը, մարդ, որի ջանքերի շնորհիվ ԽՍՀՄ ողջ արդյունաբերությունը մի խոսքով տարվարվել է Ուրալից այն կողմ եւ Սիբիր։ Հետաքրքիրն է, որ այս փաստը ասել եմ, այս փաստերը շարադրում եմ, մինչդեռ սրանք պիտի Ցավոք, այսօր այնպիսի իրավիճակ է, որ Արցախի արտգործնախարարի ձայնը այդքան լսելի չի, ինչքան մեր ձայնը լսելի կլիներ, եւ գոնե այստեղ համատեղված եւ համակարգված աշխատանք պետք է լիներ, եւ Դավիթ Բաբայանի մտահոգությունները պետք է հնչեցվեին մեր կողմից։ Մենք ունենք բազմաթիվ լծակներ, մենք ունենք խորհրդարանական դիվանագիտություն, մենք ունենք նախարարություններ, մենք ունենք մշակույթով զբաղվող այսինքն գերատեսչության որոշակի ոլորտ։ Մենք պետք է աշխատենք Արցախի հետ։ Մենք այսօր Արցախին մենակ ենք թողել։ Մենք ասածս իշխանություններն են այսօրվա։ Դա շատ ցավալի է։ Իսկ ադրբեջանցիները ենք միշտ էլ կռվել են անգամ քարերի դեմ։ Չմոռանանք ինչ արեցին իրենք Վազգեն Սպարապետի արձանի հետ հենց առաջին իսկ օրերին։ Նրանց մեջ վախը հայի հանդեպ արտահայտվում է նաև նկարներով, նաև արձաններով, նաև անշունչ առարկաների միջոցով։ Իդեպ մի հարց էլ էս շարքը, որ Դավիթ Բաբայանի հիշատակեցի, Ռուսաստանի քրեական օրենսգրքում կարծեմ կա հոդված, որի համաձայն հայրենական մեծ պատերազմի հերոսների հիշատակի ոչնչացումը եւ պղծումը պատժվում է նաեւ Ռուսաստանի Դաշնության սահմաններից դուրս։ Կարծում եք արդյոք, որ հնարավոր է օգտագործել։ Բնականաբար հնարավոր է, բայց պետք է զբաղվող լինի։ Իհարկե հնարավոր է։ Այսինքն, տեսեք, շատերի մոտ տպավորություն է, թե պայքարը Նիկոլի դեմ է, ոչ պայքարը Հայաստանի համար է։ Մեզ պետք է ուժ, որը կզբաղվի Հայաստանի շահերով։ Լծակներ շատ կան, գործիքներ շատ կան, գործիքակազմ շատ կա։ Պետք է լինի կամք, առաջնահերթություն եւ նպատակ։ Այդ երեքը ես այսօր չեմ տեսնում, ցավոք։ Լավ, մի կողմ բանանելով, թե Հայաստանը ինչ չի անում։ Ձեզ համար բացատրություն ունի, թե ԵԱՀԿ Մինսկի խումբը ինչու է անարձագանք թողնում, այ մի քանիսի հիշատակեցի Ալիևի հայտարարություններից, կարգավիճակի հետ կապված կամ որոշակի բան լռության է մատնում, պատճառը որն է։ Ես կարող եմ կռահել, որ շատ դիվանագիտական քայլ է այստեղ արվում եւ փորձում են Ադրբեջանին փոքրինչ սիրաշահելով նրան բերեն բանակցությունների սեղանի շուրջ նստեցնեն։ Հիմա ցանկացած կտրուկ հակա-ալիևյան արտահայտություն կարող է Ալիևին մեկընդմիշտ կտրել այս ձևաչափից։ Դա իմ ենթադրությունն է եւ կարծում եմ, որ երբ վերսկսվեն բանակցությունների շուրջ արդեն քննարկումները, նոր ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները կկարողանան ավելի բալանսավորված արտահայտություններ անել։ Իհարկե, առաջին հայացքից շատ ցավոտ է, որ նման պահվածք է միջնորդների կողմից, բայց չմոռանանք էլի միջնորդների հիմնական առաքելությունը։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ երկրի հարցի տաղավարում հյուրընկալել էինք Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախկին անդամ Անտինիկոլ շարժման անդամ Նաիրա Կարապետյանին։ Զրույցը վարեց Աննա Իսրայելյանը։